tesir ili hayrına gitsinir. Haysur vaze gutumuz kadarem glendelin. Klakavur nütese o darapan utun. Hayastani meç hamacaragi veradvaze o darapan utun. Aynası can vur nünisk tıbrotneru usutiçneri yev dunoren utyan badasana du antik ke zanazaner odar parı hayerene kani vor at par degavor vatse hayeren patadragan pararani meç aspisi vokpali vicak antuneli çe Aspisi vokpali vicak, vicagi bedutyan andarperutyunu hantujeli çe. Aspisi lezvagan xeratürman vicagin jovurti andarperutyunu haskınali çe. Komar lezun çe moranas. Կսեցիլ Վագաբուդյանը. Ինչպես կարելի է մայրենի լեզուին դեղ կամ պարերու դեղ կործածել օդար պարեր. Այն աստիճանին, որ չի գիտնաս, թե պարը օդար է կամ մայրեն. Օդարապանությունը հայերեն լեզվի մեջ ներմուծված է 5-րդ տարեն։ Գիտի արցնեք ինչու։ Որովհետև այդ ժամանակ մենք հարմար բարեր չունեինք բոլոր օդար բարերում, որ գային աստվածաշնչի մեջ։ Ուրեմն, մեր նախնիկները, որոնք թարգմանեցին աստվածաշնչը, Հունարենը եւ ասորերենը Փարեր գային, որոնց հայերենը քոյություն չուներ։ Ուստի ինչի՞ հայացուցին։ Հունարեն Էգլեզիա փարը, որ եկեղեցիկ նշանակի վերածեցին եկեղեցիի։ Փաց բադարակին հայերենը չկար։ Ուրեմն եպրայցերեն են վերցուցին բադարակ պարը, կահանա պարը, հունարևրեն են վերցուցին եպիսկոպոս։ Ասպես հայացվեցավ օդար պարերը և ան պարեր, որ գարելի չեր հայացնել, փոխարություներին։ Տարերու ընթացքին 5-րդ տարենը սկսյալ աչապ օդար բարերը հայացուցած են կամանոնք համարժեքները կառուցած հորինած են, որ հայերեն լեզուն հարստացավ ոչ միայն, բայց որոշ արհեստներու մեջ, վաճառական գաբերու մեջ սկսան օդար բարերը ներմուծել և հայերեն բարերը չկործածել։ 17-րդ տարում Հնդկական օվկիանոսի և Եվրոպայի վաճառականական գաբեր հայերուն ցերքն էր, նույնիսկ հանգի առաջ, միջերկրական ձովի մեջ Կիլիկիան թագավորության ժամանակ մեծ մասամբ հայերենալ գործած էին, բայց 17-րդ տարում պաշտոնապես հայերեն լեզուն եղավ վաճառականական լեզու։ Գլիկյան Շրջանին ինչ պատահեցավ։ Խաչագիրները, որ Եվրոպային գերտային Երուսաղեմ ազատելու անհավատներ են, Հայաստանի մեջ գայք Գաստադեին, մեր սիվով զինվորականներ, թագավորներ, ազնվականներ, և մեր լեզվի մեջ մտավ երկու դարեր
Avaylsan o fe anor patadrutyunu chem kdats voreve deh hamanapar hayaketneru tampanatserneru barbudumu gernakatnel pats gentatrem vor odara otto Danimarkatsi er shvedatsi e takavore vor khachagrutyan arshavank gaderer tebi Yerusalem Giligan mnats Otto urumn o daravelsav Verche Frederick Barbarossa vor hayas Giligia gayk hastadets uremn f daravelsav O fe. 36 տարին ավելցավ 2 տար. Ադե փացադրությունը ամեն մեկ դար ու պար, որ ավելցած է հայերենից մեջ, իմաստալից է. Հիմա պարերը ինչպես ներմուծվեցան. Հայաստանը շարունակական գրվախնձոր դարձած է մեծ դերություններու միջև։ Բարթևներու, հռոմեացիներու, արաբներու, բարսիկներու, օսմանցիներու, բարսիկներու, ռուսերու։ Ուրեմն ազ զինվորականները, որ գքրավին Հայաստանը, Գաստեին դեղվի լեզվի վրա ու ժողովուրդը որպեսի հարմարի Սիրաշահի բեդություն եւ այլն օտար բարեր գործածեր եւ ադիկա փանավորեն անցած է քրագանի մեջ Արշագունյան ժամանակ նույնիսկ մեր թակավորները եղած են Արշագունի որոնք բարսիկներն են Բահլավերենը մեր պարամիտրքի կարևոր մեկ մասը կգազվում է։ Ուրեմն մենք բահլավերեն է, հունարեն է, ասորերեն է, արաբերեն է և որոշ թրքերեն է, բարեր ներմուծած ենք հայերենի մեջ, բարեփոխած ենք, Դուշմանը դարձած է թշնամի։ Բար նույնիսկ ազմած ենք հիմնված բահլավերեն կամ բարսկերենի վրա։ Դաստակ բարը, դեստ, որ բարսկերենի հավանաբար բահլավերեն, և վրան ավելցել է դակ, ուրեմն, ցերքին, ծածի մասը արմուգին չհասած կգոչվի դաստակ եւ նման հարյուրավոր բարեր լեզուն հարստացված է ես գազմված է փարամթերք ադոր վրա հիմնված հրաճի աջարան որ հայագիտության հետևեցավ եվրոպայի մեջ եւ սորբոնի մեջ Եվ Գերմանիայի մեջ իր փարանանը սկսավ գազմել, գիտեք ուր, Բոլսո մեջ, Բոլսո գետրոնական վարժարանի ինքը աշակերտ էր, և իր վարժաբեդը Եղիա Դեմիրճիբաշյան, Եղիա Դեմիրճիբաշյանը, Քրակետ, փիլիսոփա, արդասովոր հոգեբանությամբ անց, բայց շարունակական ուսումնադեին չկարդացող դաստիարակ և այդ ուսումնադենչությունը, հայագիտությունը բարերու արմատները փնտրելու համար գիտեք ուր կեցորված է
Thomas Terzian'ın. Thomas Terzian ve Thomas Terzian'ın Mkhitaryan şagirdi vor avardadze Murad Rafaelyan varşaran. Aysinkın Hraçya Acaryan'ın armatnere gertan tebi Mkhitaryanere. Mkhitaryanere oven. Mkhitar sepastatsin. Vor himnadze Mkhitaryan miapanutyunu. Vorun sksbunkner havatk yev hayrenik. Հավատքի համար թարգմանեց աստվածաշունչը։ Իսկ հայրենիքի համար, հայության համար գազմեց հայգազյան փառարանը։ Ոմանք գսեն կաթոլիկ էր, հալածված եւ այլն, Մխիթարյաններուն հիմքը հայությունն է։ Բարդավորված են որպեսի գարենան քոյադևել ընդունիլ կաթոլիկությունը։ Հալածված են թունդ կաթոլիկներու կողմէ որպես լուսավորչական, լուսավորչականներու կողմէ հալածված են որպես կաթոլիկ։ Բայց քոյադևված են, որովհետև սկզբունքնի եղած է ծառայել հայության գրոնքի եւ լեզվի միջոցով։ Ուրեմն աստվածապանության հետ միասին յուրացուցած են հայագիտությունը, բատմագիտությունը, հնապանությունը, արվեստը, քեղարվեստը, լեզուն։ Մխիթարյանները մակրազդած են հայերեն լեզուն։ Նույնիսկ հայգազյան փառարանի մեջ եղած հարյուրավոր թրքերեն փարերը իր աշագերտները երից վարդապետած երեք վարդապետները Սյուրմյանյան, Ավկերյան, Ավետիսյան, որ 50 տարի ավելի ուշ դարիներով աշխատակցած են և գազմած են նոր պարքիր Հայգազյան լեզվի, ադոր մեջը թրքերեն պարերը վերացուցած են, նոր պարեր ներմուծած են, նոր պարեր գազմած են։ Ուրեմն օդարապանությունը ներխուժած է Հայաստանի հայության մեջ և որպես այդ, քանի որ հայությունը ենթակա եղած է, ինչպես նշեցի, բարսիկներու, ռուսերու, թուրքերու, արաբներու, ռոմյացիներու, բյուզանդացիներու, ասում առոնց բարերը, ներխուժած են մեր քրական լեզվի մեջ, մանավանդ աշխարհապարի մեջ։ Կոստանտու Բոլսո քրական հայերենի երբ որ գարտակ 18-րդ 19-րդ դարի սկիզբը ահագին թրքերեն բարեր գտեսնեք, բայց մտավորականները ինչ են մակրազդած են, սովորություն կար իրենց հարաչեթեմ աշակերտները կամ հարուստներու զավակները գրգել Եվրոպա, արևել հայերը գրգեին կամ Ռուսաստան կամ Գերմանիա, արևմտահայերը գրգեին ավելի Ֆրանսա եւ Իտալիա։ Ուրեմն ազ բարերը ներխուժած են եւ Բոլսոն մեջ թաղամասեր գային անգլիացիներու, գերմանացիներու, իդալացիներու եւ դեղացի հայերը աստված են անում։ Հիմա հայերու մեջ գցեն նորմալ
Որտեղ են եկածիացի։ Ֆրանսացիները եւ իտալացիները են։ Արմադլադիներ են նորմա։ Կանոն։ Նորմալ բառը Հայաստանի մեծ ծովորություն դարձած է։ Չեն զանազաներ հայերեն է կամ օտար։ Չեն գիտեր որ լադիները ծերած բառը անցած է եվրոպական լեզուներուն, եվրոպական լեզուներին անցած է, ասենք, ռուսերենուն կամ եվրոպական լեզուները անցած է հայերենի մեջ։ Հայերեն գցեն բնականոն։ Կամ գործած են հիմա սեմինար։ Սեմինարի արմադը հայերեն չի գա։ Լադիներեն պարը, որուն իմաստը փոխված է եվրոպական լեզուներում մեջ և 19-րդ դարի վերջավորության բոլսո մեջ մտահղացած են ասուլից պարը, ասել և լսել, իմաստանից է։ Սեմինարը նույնիսկ նշանակի գուսագրաններու գետրուն։ Ուրիշ օրինակ բերեմ։ Ֆրանսերեն ավելի ճիշտ անգլերեն գսեմ ֆորկ, ֆրանսերեն գսեմ ֆուրշետ, իտալերեն գսեմ ֆորկետա, հայերեն գսեն բադարակախ, ոման գսեն շինձու պարը, չէ իմաստալի ծորինված պարը։ Ֆորքը ինչ կնշանակի անգլերեն, երկ ջուղ, ջուղը որ երկուքի գպաժնվի, քեդը որ երկուքի գպաժնվի, կամ անգործիքն է որ հայերեն գսեն երկջանի։ Երկաթե գործիք է, որ հարթը բարձրացնելու համար գործած են։ Ինչ կապ ունի ջաշի հետ, բադարի հետ։ Հայերեն, խելամիտ հայը, հնարամիտ հայը, գեր մտավորականը գերդած է, բադարակախ, բադարը քաղելու սպաս։ Ինչու համար բադարակախ մի չգործածվի, կասեն ֆորկ կամ ֆուրշետ։ Բարեփախտաբար ատմոլութինեն ազատված են, մյուսը ռեստորան, մեկը ուսումնասիրած է թե ռեստորան բարին արմադը կամ ինչպես առաջ եկած է ժողովրդի մեջ։ Ժամանակին աշխատավորներու համար թաղերու մեջը փոխասայլակներով աբուր մեջը քիչ մնալ միս կբդցնեին և ամաններով կծախեին։ Անոնց մի հնարամիտ մեկը ասե, ինչու համար շարունակավոր բիտ բդցնենք, ավելի լավ է որ խանութ մփանանք, տեղ մփանանք։ Ուրեմն տեղ մփացած է աբուրի համար, որպեսի մարդիկ կան նստի և ուդեն, փոխանակեր ենք կանելու։ Եվ աբագեպեղգի վրա կրած է։ Ինչպես հոգիով ակատները գմոդենան և գծնան հին աստուծո խոսկերով, ռեստավրացիո պարը գողոն։ Ասպես ալ, եգեք սնանեցեք մեր աբուրեն, որպեսի ձեր մարմինը գաստուրվի։ Ռեստավրացիո պարը գա։ Ռեստավրացիո պարեն առաջ է գարած է ռեստորան, որ գնշանակ է վերանոգրոքել, գարկավորել։ Հիմա ինչ կապ ունի վերանորոգումը, գարկավորումը, նորոգումը ուտելու հետ։ Հայ մտավորականը, հնարամիտը, լեզվակետը ասե չէ ճաշարան, այսինք ուր որ ճաշ ուտես,
Համջ աչքը հրամցվի քեզի։ Իսկ Հայաստանի մեջ սնամդություն դարձած է, լեզվական ցուցամոլություն, այլասերում, խեղաթյուրում դարձած է, գցե ռեստորան, ռեստորանը չահով, լավ սեղան աթորով, բազկաթորով, դեղը ուր երթանգու դեն, իսկ ճաշարանը սովորական անգյունային խանութի մեջ դեղ է։ Սնամիտներ, բարին իմաստը ստուգեցեք, նայեցեք, թե ուրգի եկած է բարը և ինչ իմաստ ունեցեր է և ինչի համար կգործածվի։ Նման բարեր շատ կան հայերենի մեջ, մագսեն օպերա։ Չեն մտածեր, թե ինչ լեզու է։ Լատիները օպուս բարեն, եկած է օպերա իտալերեն, որովհետև իտալացիները հառաջադեմ էին 17-6-րդ տարին մինչև 19-րդ տարին թատերերկության մեջ, այսինքն թատրոն գնելին երգելով։ Իսկական բարը եղած է օպերա թեատրալը, թատերային գործ կամ առարկ, բայց հայերենը ոգեշնչված բանաստեղծական բար շինած են, թատերերկություն։ Ինչու բիչ սեն թատերերկություն և սեն օպերա, կամ գսեն բալետ։ Անալ լատիներենը, իտալերենը, ֆրանսերենը անցած բար է, որուն իմաստը կնշանակե բալլո բարեն, բալետո, այսինքն բալլո բարը ասել է, բալետո գարջադե փոքր բար։ Հայերեն ինչ կսեն, քանի որ թատրոնի մեջ կկատարվի, սա ձեն թատերաբար, գեղեցիկ, արվեստավորված գեղարվեստի մտայնությամբ ստեղծված բար է։ Ուրեմն մենք ունինք թատերերկություն, թատերաբար, և ինչու ասպարեր բիչի գործածվին։ Եվ նման հարյուրավոր բար, 1850 սկսմնական շրջանին մինչև 1910-ի շրջանին բոլսում մեջ թե թրքերեն բարերը, թե ֆրանսերեն բարերը, թե իտալերեն բարերը հայացուցած են անգերբով նորաստեղծ բարերը ստավծած են։ Լամպադա, ջրակ և երևի մասը լուսամփոփ, շոքե շարժ, շոքե գարկ, խմպակիր, երջախումբ, ասպարերը բոլսո մեջ հնարած են, գազմավորած են, հորինած են հայ պարեր։ Իսկ Հայաստանի մեջ սովորություն, վերցուցեք Խաչատուրապյանին, վերք Հայաստանին, թրքերեն պարգա, բարսերեն կա, արաբերեն կա, ռուսերեն կա, ես ինչ գիտեմ։ Համայնավարության շրջանին ասովորություն դարձած էր, ռուսերեն բարերը վերցնել, փոխարություն ունել, երբ որ հայերեն բարերը գոյություն ունեին։ Ասոնց մեր գլխավորը երկուքն է, քիդնական հայակետներ, և ցական չեմ գիտե պետական պատվերով կամ իրենց նախաձեռնությամբ ռուսերեն բարերը, օտար բարերը արած են և թխված են բարերանումների մեջ։ Նշանը գալիս է Էդվարդ Աղայանի
Արտի հայերենի բացադրական բառարանը։ Մոդարեբես 16000 օդար բարեր, անհարգի օդար բարեր կան։ Մալխասյանի մեջ ավելի նված է 12000։ Ուրեմն, թրվակ մը բատմեմ։ Թիմադեդրի մեջ հետաքրքրված եմ թվրոցներով, որովհետև մեր ցուցաբաստարները հոնգդանինք, ոնտեղ կրած է, որ էքսկուրսիայի եկա մեր թբրոցը այցելելու։ Կրեցի, որ փարփարոսներ, հայերեն փարք գործածեցեք։ Էքսկուրսիա հայերեն փարք ույթուն չունի։ Լադիներեն փարը, անցած եվրոպական փարերու, եւ անգե աստված Հայաստանի մեջ կգործածվի։ Մորցերեի, որ Էդվարդ Աղարայանի փարարանի մեջ կա։ Ուրեմն նկարած էր, լուսանկարած էր Էդվարդ Աղայանի հատ բարի փաստարգումը ինձ գրկած էր։ Ես հալ պատասխանացի, որ Էդվարդ Աղայանն ալ համայնավար հոգեպանությամբ օդար բարեր թխմած է իր փարարանի մեջ, որ իր երկու հատորնի մեջ 16000-ն ավելի անհարգի օդար բարեր կա։ Ուրեմն, էքսկուրսիա բարեն ավելի, ահագին բարեր կան, նշեմ մի քանի հատը։ Էպիգրաֆ, վիմագրություն, բնապան, էպիդեմիա, համաճարակ, էպիզոդ, թրվակ, էպիզոդիկ, էպիտել, վերահյուսվածք, էպիլեպսիա, ընկնավորություն, էպիլոգ, վերջապան, էպիկա, վիբագրություն, էպիկական եւ այլն եւ այլն։ Էպոլետ, ուսատիր, էպոխա, տարաշրջան, էպոպեա, թյուցազներգություն, էպոս, թյուցազնակրություն, էպոք, ներթանք, էստետ, քերակրություն, էստետիզմ, քերեցիգի, քերակիդորեն, քրական ցուկտում, Էսկադրա, ռազմաձովային կամ օտային նավադոր, էսկադրոն, էսկալացիա, հայերեն գցեն մակլցուն, էսկիզ, ուրվակից, էսկորտ, ուղեկցող, էսնավ, արհեստավոր, Էսնավը թրքերեն է, գրնակ երևակայել։ Էստամբ, գնիկ, էստաֆետ, տրոշարշավ, էստրադա, ջամպազ էլ է, փողոց, էսկիզ, ուրվակից, էվակուացիա, դեղափոխություն կնշանակի, դեղաշարժ, բարբում, էվոլյուցիա, եղաշրջում, էտաժ, հարկ, էտապ, փուլ,
étude. C'est le Urvakit, Nahakit. Excursia, Sposa Şirçutyun, Şirçabıduit. Excursia var kızı, yeri var geçecek. Expenditor, Arakiç. Expeditia, Arakum. Arçavakump. Experiment. Kidaportsargutyun. Expert. Portsaket. Expositia. Tsutsatrutyun. Express. Cebentats. Ekstaz, hiyaskanç, hiyazmaylutyun, eksten, ardusuz, ekstra, ardagark, ekstremiz, zayrahegagan, efekt, artünk, naitsek hos inç pargıtını. Efendi, artı hayrini patsadragan pararan. Onun meç tırvatı efendi. Aysinkin, Araperene, Türkereni ansat, par vor, hamarjeke, hamabadasgan, baroni. Baron pari batmutyun alınem, vorbesi verçatsınenk. Gligyan Şirçani'nin Fransagan aznıvaganları vorbes aspetner gukayin Hürüngalbeyin Hayastani meç miçe vor ujernin havaken yev yertan gırvelu Yerusalem'a azadelu amar. Anons meç didosavorner gayin aznıvagani baron. Urem hayırız anons me vertutsatsenk baron parı. Vor aznıvagani garke. Diyaren aveli partsere. İdaleren sinyore diyar gnishanage. Mister. Bayt baron aveli aznıvagani inchpes tuks. Uremen Հայաստանի մեջ ինչ պիտենեն, պետք է սկսին մակրազը դել հայերեն գեզուն ոդար պարերը, որերում, որով դեվ ասոնք անհարգի ոդար պարերը։ Մենք պրովեցոր Սարգսյանի հետ աշխատակցած ենք և գազմած ենք ասպարարանը։ Անհարգի, հաջախագի, կործածվող օդար բարերու հայերեն համարժեքներու բարերան։ Այսինքն այսօր Հայաստանի մեջ, որ պետական նախարարը, վարչապետը, պետական մարդիկ, կործպողոցը, քանութպանները, մտավորականները, քիննականները, որ կործածեն, օդար բարերը անոնց մենք համարժեքներ ունենք ասպարարանի մեջ։ Օրական 15 բար թող ծորվի եւ երկու տարվա մեջ իրենց բարը մտեր կգարստանա 1800 բարով։ Ուրեմն հոգադարություն ունենք եւ հայերեն լեզուն անաղարտ պահենք։ Ազ խոսքերով գավարդեմ մեր այսօրվա մեր ձեգույցը եւ գանդիպինք հաջորդ անգամ։ Ձեզ ջան։